Կասա Ռիտա, Արգենտինա։ Էստունդիա Ֆերնանդես Ռենտայի նախագծած այս տունը գտնվում է Բուենոս Այրեսի արվարձանում։ Շենքը առանձնանում է իր հոսուն ալիքաձև ձևերով, որոնք ներդաշնակորեն միաձուլվում են շրջակա բնությանը։ Դիզայնը նպատակ ունի ստեղծել հավասարակշռություն շենքի և բնական միջավայրի միջև։ Կասա Օրգանիկա, Մեքսիկա։ Ճարտարապետ Խավիեր Սենոսայինի նախագծած այս տունը կառուցված է հողաթմբերի տակ, ստեղծելով բնական և օրգանական միջավայր։ Շենքն ունի սինուսոիդային ձևեր, որոնք հիշեցնում են բնության ձևերը, ապահովելով ներդաշնակություն մարդու և շրջակա միջավայրի միջև։ Բիոմյուզեում Պանամայում կենսաբազմազանության թանգարան է, որը նախագծվել է աշխարհահռչակ ճարտարապետ Ֆրենկ Գերիի կողմից։ Այն հանդիսանում է Գերիի միակ նախագիծը Լատինական Ամերիկայում և իր արտահայտիչ գունագեղ ու անկանոն ձևերով դարձել է Պանամայի ամենանշանավոր ճարտարապետական կառույցներից մեկը։ Ellingwater համարվում է 20-րդ դարի ամենանշանավոր ճարտարապետական գլուխգործոցներից մեկը։ Այն նախագծվել է Ֆրենք Լյորդ Ռայթի կողմից և համարվում է օրգանիկ ճարտարապետության դասական օրինակ։ Չնայած Ellingwater-ի ձևերը հիմնականում ուղղանկյուն են, շենքի կառուցվածքային շարժը բնորոշ սինուսոիդի ազդեցություն ունի։ Պատշգամբները առաջ են գալիս ինչպես ալիքներ։ Գծային համաչափությունը խախտվում է բնության հոսքին համապատասխան։ Ջրի հոսքը ինտեգրված է տան կյանքի մեջ, ստեղծելով թաքնված սինուսոիդ բնության և ճարտարապետության միջև։ Museum of the Future, ճարտարապետ Շաուն Քիլա։ Այս թանգարանն ունի էլիպսաձև բաց կենտրոնով կառուցվածք, որը պատված է արաբական կալիգրաֆիայով։ Շենքի հոսուն ձևերը և բաց տարածքները ստեղծում են ժամանակակից և սինուսոիդային տեսք։ Դուբայի ճարտարապետությունը օգտագործում է սինուսոիդային և ալիքաձև ձևերը, ստեղծելով գեղագիտական հաճելիություն, կառուցվածքային արդյունավետություն և ներդաշնակություն շրջակա միջավայրի հետ։